Երևանում Օրբելի Բաղրամյան փողոցների խաչմերուկում զինվորական հոսպիտալի նախկին շենքի տարածքում նոր թաղամաս է կառուցվելու։ Թաղամասն ունենալու է 5 բազմահարկ շենք, 35 հարկանի երկնաքերեր։ Օրբելի Բաղրամյան խաչմերուկներում երկնաքերեր կառուցողը Ռենշին ընկերությունն է։ Նախագծման աշխատանքները, ինչպես տեղեկանում են Ռենշին ընկերության պաշտոնական կայքից, կատարել են արտասահմանյան ընկերություններ։ Հիշեցնենք, որ Արմլյուրը նախկինում գրել էր, որ Ռենշին քաղաքաշինական ներդրումային ընկերությունը անմիջական կապ ունի Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ։ Ինքը փոխվարչապետը խուսափում է որևէ արձագանք տալ, հերքել կամ հաստատել, սակայն ըստ Արմլյուրի տեղեկությունների Մհեր Գրիգորյանի հովանավորչությամբ Ռենշին ընկերությունը հաջողություններ գրանցում կառուցապատման ոլորտում։ Ռենշին ՍՊ-ն երկու բաժնետեր ունի՝ Արայիկ Կարապետյանը և Էդուարդ Մարությանը։ Հավասարապես տիրապետում են ընկերության բաժնամասերին 50-50 մասնաբաժիններով։ Հավելենք, որ զինվորական հոսպիտալի նախկին շենքն օտարվել է 2020 թվականին և գույքի գնահատման արժեքը 2020 թվականի հուլիսի 8-ի դրությամբ կազմել է 7 միլիարդ 716 միլիոն ՀՀ դրամ, գրեթե 19 միլիոն ԱՄՆ դոլար։ Համաձայն 2020 թվականի կառավարության որոշման, գնորդը պարտավորվելու է պահպանել արժեք ներկայացնող կառույցների ճարտարապետական տեսքը, դրանք միայն վերանորոգելով և հարդարելով։ Փոխարենը հնարավորություն է ունենալու հոսպիտալի ներկայիս գլխավոր մասնաշենքի աջ և ձախ հատվածներում մինչև 12 հարկանի շինություններ կառուցել, սակայն այժմ նախագիծ ենթադրում է 35 հարկանի 5 երկնակեր։ Արդյոք սա նորմերի խախտում չէ, հարցական է։ Հիշեցնենք նաև, որ խորհրդային տարիներին Հայաստանում եղել է 2 զինվորական հոսպիտալ՝ Երևանի և Գյումրու կայազորային հոսպիտալները։ Արցախյան պատերազմի տարիներին, սակայն, Հայաստանի Հանրապետության իշխանությունն Օրբելի փողոցի վրա գտնվող Երևանյան հոսպիտալի պայմաններն անբավարար համարեց զինվորականներին անհրաժեշտ բուժօգնություն ցույց տալու համար։ Փոխարենը որոշվեց կենտրոնական նոր հոսպիտալ ստեղծել նախկին երկաթգծի հիվանդանոցի բազայի վրա, իսկ Օրբելու հոսպիտալը հանձնվեց Հայաստանում տեղակայված ռուսական ռազմական ուժերին։